Dial. Բանի պապի ջան, ախր դու շաքար ունես, որ այդ քաղցը շոկոլադ ուտում ես, շաքարը բարձրանում է։ Ինձ ամեն ինչ կարելի է։ Կարելի է, պապի ջան, այդ քաղցը մենակ չի կարելի, շաքարը բարձրանում է։ Գերեսա մաման կգա շուշուտ տարա։ Տարիկը քխա։ Պապի ջան, չէ, մաման քեզ շատ է սիրում, է քո մասին շատ է մտածում։ Ուղղակի այդ քաղցը որ ուտում ես, լավ չես լինում, շաքարը շատ է բարձրանում։ Գեր, շուտ էս ամաման կգա։ Ասացի, ամեն ինչ կարելի է։ Կարելի է, համովա պապի ջան։ Շատ, ապրես։ Շուշուտ գերա։ Աղջիկ, ի՞նչ ես տալի բիձուն։ Պայծառ ջան, հանկարծ մամային չի ասես էլի, պապի շատ խնդրեց, ես էլ չա քաղցր բան բերեցի, որ ուտի։ Բա որ շաքարը բարձրանա, մեռնի պատասխան դու ես տալի։ Հա դե ինչ անեմ, ախր շատ խնդրես, դե ես էլ քաղցր բերեցի, տվեցի։ Հա բայց իրեն վնասա, չես հասկանում այդքան բան։ Դե ինչ անեմ, սպասի գնամ ջուր բերեմ, պապի ջան, մի րոպե։ Վա, ես եմ ես եկա, պապի ջան։ Պապի, բա ո՞ն է շոկոլադը։ Կերա։
Բա թող դուրը։ Պապի թող դուրը, մաման չգա գտնի։ Կերա։ Բա ի՞նչ ես արել, պապի։ Այ պապի, հեսա մաման կգա ինձ կսպանի։ Մաման կխա։ Դերի մամշում ես։ Ում ես զանգում։ Սաղիք եմ, ասեն է։ Հապայց ինչ ես զանգում, գնական չի։ Նույն մուտքում են, չեր ապում։ Հոպե ապեջ էլա մի զանգի։ Վերջիկ, Սաղիքը միշտ չի, որ կարողանում է կատուրը բացի։ Բիզում որ լողացնելու մի չի կարող կատուրը բացի, հասկացի։ Բայց ինչ չի կարող է։ Որովհետև ինքը հաշվում է բիծուն կերցնելուց, հասկանում ես, ու ասում է, ծամի կուլտուրա, որ հենց հիմա զբաղված լինի դրանով։ Ու պատկերացնում ես, որ ինքը գադուրը բացելու անկասպի ձեր խառնի, առաս ամեր կուլտա խեղտվի մնա տեղում։ Ավելով ասեն ձանգ եմ հեռախոսով կնա։ Պիտա ջան, անկայ դարակը բացի կամ է բացա։ Վա, ես դրանց հավես չունեմ, ամշը պոտում եմ ամեն ինչ չէ լողում։ Որ չունեմ դրանց է։ Ես էլ չի պատկանազան։ Ենքա նման են իրար։ Հա։ Հաղում ես նա տարվել։ Երբ որյակներ են, չէ։ Հա։ Ավելավա ես զանգ եմ։ Հալո։ Ծարիք ջան։ Հա, Ծարիք ջան։ Արի մեր դուր գործդ վերջացնես։ Քեզ ենք սպասում։ Հա, դե որ վերջացնես արի, դե լավ։ Դեղ։ Հա, դե պակ։ Յա, ես եք ար։ Հա։ Հա, աչկս լույս։ Այ կնիկ, հենց նոր մտածում։ Հենց մտում եմ տուն, մի անգամից թույնը տապում ես։ Լավ, վերջ, գրիվ չենք անում, ինչ են շուտ եք։ Բայց ես բան ասեցի, հա։ Բան ասեցի, եկել եմ մի կտոր հաց ուտեմ բերելի վսա, հետո։ Հա, բայց շուտ ես եկել։ Պապ, աջեն։ Պապ, պատոնի չի քոշիկները կամ է խալու, ախր հետքեր ունում են, չէ։ Մենք ցավտանում ուրախ չես։ Խալի էլի, ամեն կրվաս։ Հա, շատ ուրախ եմ, բայց ախր հետքերը չեն ախում քոշիկի։ Հա, ոչինչ, ոչինչ։ Պապ, խնդրում եմ, էլի գնանք չստերի թաքի։ Ոչ ցավտանում, դու չի դիես, որ ինչ ես դիտա է կորիդա։ Էս 3-4 օր ամանը մեկ է չեմ գտել։ Մաստավ ասա կգլինի։ Նայել ես։ Ես կաչկա դու ես, հա, քեզ կրավատի տակ։ Հա։ Երի կբավինսը։ Չէ, չէ, պապ, ես մաղճակալի տակերը օրը 4, 5, 6, 7 անգամ մաքրում եմ, այնտեղ ճուս չկա։ Ունում են քելինա պահել։ Հələ ասա թողտը։ Այդ տղա, ես ազնվական ազդեցքին եմ։ Բայց այդպեսի բան կանեմ, հա։ Պերջիկը խիղճ ունի, պերջիկը հոգի ունի, պերջիկը սիրտ ունի, պերջիկը քո թայ չի, պերջիկը մարդ է, մարդ! Բրավո, բրավո, քիչ պերջո հետ։ Լսի, դու ինչի՞ քո թեկտացությունը չես տվում։ Մարդկանց կարաս լավ էլ խոր, ինչ անես։ Հանոզ ես։ Հա։ Մակարդակ։ Էրիկը վեկանում, հա, Էրիկա։ Լսի չէ հոգնեցիք, Ժոժո։ Հերիկ եղավ, աղջի վերջացու ես, շուտ արա, արագացու ես, վերջացու, շուտ արա, որ խանութ իջնես, Ժոժո, Էրիկ կոշիկներով դուն ես մտել, վեր կաց, վեր կաց գնա չստերը, կոշիկներով մտնես, Էրիկ, բայ, լսի, սա որ սոված ա լինում, անհնարին ասա, սա ինձ էր ուտի սոված, իպր կոս ժամանակ ինչա, միշտ է նույնա, այ, հոգնեցի ես արդեն, հոգնեցի, հա, դու ինչ ես ուրում, մի քիչ ես տակերը ուղի, էլի խնդրում եմ, դե ուղիղ կամ մի ուրեմ, մամ ջան, առանց մամ ջան ես տանը բան չի ստացվում, ուղիղ կամ մի, ասում եմ ինքդ էլ արա այս զահնը չունեմ, դու էլ կոֆենն էլ։ Այ։ Մորթեցի։ Քրիստի։ Ո՞ւր ես գնում։ Դասի։ Ի՞նչ դաս։ Ես ու դիրակի եմ։ Հա, վայ, մոռացել էի։ Բարո՞ւ ես գնում։ Ֆիզկուլտի։ Տա-տա-տա-տա-տա-տա։ Այս ինչ երկար բառ, ինձ տրամվայ լինի, տրամվայ չթողեցին։ Cosas.
շամավում։ Մենակ թե արախ ժամանակ չէ։ Բարև ձեզ, տիկինգո այդ հարգանքներիս հավաստիկը, ես խորապես գիտակցում եմ այն ինչ հիմա պետք է հայտնեմ ձեզ, այնքան էլ պատշաճ չէ, ելնելով… Մի ամբողջ ձու, ինչպես կարելի է, ես ինձ ցույց չեմ տա ձեզ նեղություն, այնքան պատճառ եմ իմանալով, որ ձեր ամուսինը հարբեցող է, դուք եք գտնվում եք ծանր կացության մեջ, ես ինչպես ինձ կարող եմ ցույց տալ։ Այմարդ, նրվեր չխախտես, այ գնա ձու վերցրու ու գնա, ժամանակ չունեմ ձերքերս լալ հյուրոտենալի։ Ոչ, ոչ, ինչ եք ասում, ես չեմ կարող։ Շմարը, ինձ չխախտես, այ գնա ձու վերցրու ու գնա։ Բայց ես ինչպես կարող եմ առանց ցույցության ներս մտնել, դիգո Խնդրում եմ քեզ, մի կտոր հաց տվեք ու տեք, հա՞։ Պերերիվի ժամն անցնում է գործից մեր։ 5 րոպե։ Բայց թե ինչ պերերիվ է։ Երկանջում են ժամանակին գնում են։ Դուսս մնա։ Հարցիկիս հետ եմ խոսում։ Ինչ ես անցել մեջ։ Հա, պապճան, ես 5 րոպեից գործից սպասում եմ ձերքերս լվանամ ու քեզ ճաշտամ։ Սրբուկին հանգիստ թող, վեր գազ աղջի, ես վերջացրու շուտ արա, գամ ինչ միրգ, բան, բլիթկա, բան, բերես աղջիկի կամ հայտարարք չենք լինել։ Շուտ արա, հավաքվի։ Այս խանուն աղջերը լեզու ունենային կխոսային, սա խառնվել են իրար։ Բերջիկ։ Վաս, փեսուտ, ճաշտուտ։ Չեմ ուզում, չեմ ուզում։ Նրա տվածից քթունավորը լավին թույնա։ Սրբուն ջան, նրա։ Սրբուն հանգիստ ես թողնում ու վերջ ասեցի։ Էսա տակացնում եմ։ Նոր պետք է տակացնես։ Տակացնում եմ։ Պապիզիկին ասա, մեր սենյակում որ։ Գիտեմ, հերրա խոսողը։ Քայ շուշոյի տա խոսում։ Ինչ շուշո։ Միշտ իրար հետ խոսում եմ, նա տունը մնացածը կա։ Մամ, դու այդ շուշոյի բեղերը տեսել ես։ Ինչ շուշո աղջի, այդ շուշո, ինչ բեղ։ Այդ շուշո աղջի կա թե տղա։ Աղջի, շատ պետք աղջի կա թե տղա։ Բեղեր ունի։ Հա։ Հա, էպիլացիա է անում, բայց որ չանի ես ցծ։ Ահա խորես արե։ Այս դե սովա ծածկում եմ դու այդ շուշոյի բեղեր դեք քննարկում։ Արգին հաց դու ուտես։ Ես զբաղված եմ այս աղջիկը գալու է։ Այ աղջի, դու մարդկային լեզու չես հասկանում, մեկա շուտ արա, հավաքի գնա խանութ արի։ Շուտ արա արագացու, վերջի։ Մարդը վերը խնդրում եմ, էլի մի պատար հաց լցու, միա ճաշ լցու։ Ես մրցում եմ։ Չեմ մրցում։ Երևանտ անգամ եմ կանգնում ես մարդու տվածը թույնա։ Ժոժո։ Հավաքի քեզ ժոժո։ Անոթա։ Միշտ անոթա եք նիկ, ասում եմ հաց դու ուտեմ։ Ես չգնի համաձայն եմ։ Ես չգնի գայ։ Իսկ համար արոք, փարոք, տեղը տեղի թակավորական ապրում է։ Հանգիստ, վայելք։ Ինչ եկա։ Ո՞վ ինձ դա թե խնդրել։ Բայց լսի, քսովա ստիպեն որ մնացել ես, հա։ Բայց շա։ Դու գնա։ Բայ, այդտեղ է քրոշ ես ասում։ Հա, բայց ի՞նչ ասում։ Ես ի՞նչ ես ասում։ Դուքնա։ Բայց ու գնա։ Ես միակ սա, իսկ քո զենի քեզ առավ։ Դուք մի օր կլինի չկրվեք։ Մի օր կլինի մարդ հանգստանա այս տան մեջ։ Մի օր կլինի ես հարևանիներս գալու են, հայտարակ եմ ինձ դերային վիճակով, ես անընդհատ այս տան մեջ բան եմ գալու։ Դու ի՞նչ ես ուզում։ Շատ մերսի, ես գնացի։ Գնա։ Ոչ։ Լսի։ Ի՞նչ դի համաձայն եմ։ Վերջիկ։ Բայց դու ված մեծ չտվել ես, գիտես։ Լսի դու ոչ մի տեղ, ոչ հարազատ, ոչ բարեկա, ոչ մեկ չունես, գնա մի երկու շաբաթ էլ ընդեմ ունեմ։ Այ տղա, նորից եմ ասում, ուր գնա։ Ունեն չունեն մի քույր ունես, էն էլ եկավ, քեզ նմանին առավ։ Ես ցանոթ եմ։ Լավ ցանոթ ունեմ։ Կուզես դասավորեմ գնա ցերանոց։ Փառոք, փառոք ու համար մենա կապես։ Ցերանոց։ Հա։ Եվ։ Այսքան։ Սոմիկ։ Այո, չէ։ Լսում ես Սոմիկին չի ասում։ Գործ ջահ կնոջ ուղարկում ցերանոց։ Սյոմիկ խոսիր։ Խեղճ։ Խոսիր Սյոմիկ։ Դա ոնց խոսա այդ մարդը, խեղճ ու կրակ մարդը։ Այն մարդ ես զարմանում եմ, ոնց ա դիմացել ես մարդը քեզ այս քան տարիների ընթացքում։ Ոնց ա դիմացել։ Պայտա։ Պայտա։ Էս ավան։ Ախ, դես քանի անգամ եմ ասել, որ դեմերը դուք ա գալիս բարձիկ սովրակները վերցրեք։ Մերոք էս բարձիկ բարձիկ
համուկեջիններ են դերել, մեծ համովար, հաշտուկի դերել։ Կուկլա ջան, հասը տես ինչ համով թարդ պեջենի դերա բերել քեզ համար, մի քիչ չորա, կարաս ու տես, հայ թեթեի բերեմ մեջը թատախեմ, յա, Բաքև, Բաքև, այդա, ինչ է խավում, ես բարդը չէ հասում, ես ինչ ավիճակ, ինչ է կարել։ Մարդը մարդ է հասում է։ Աղջի սա բարդ չի, հարուտ տարեկանա, ինչ ես արել, լասա, ինչ է հասում։ Ինչ տարեկանում չի հազացել։ Ոչ չի հազացել, ես նրան բամբակների մեջ է պահում, ոնց թե։ Ես բոլոր տարիների ինֆորմացիաները հավաքել եմ, այտենց բան չի եղել։ 60-ը հազացել։ Բաքև ջան, չէ, չի հազացել։ Նետ, ոչ։ Հա հարցերա որ տանը, հլի ինչ բանա գահակտվել։ Ադե ման թող հազելի։ Լա դա բանը։ Դոշերը բրսելա Բաքև, այդ արդենի քանի ամիս ամ մնացել։ Ինչ խայտարա ես ամ ամագից ջուր ես լցնում։ Ինչի ջան, Բաքև ջան, ջան, Բաքև ջան։ Ангарагоня, мерокез, дою, Ангарагоня, ты белецишь? Ха! Опрес, шапка. Ха, мам, гидес, вереди ханги зайдам. А вот ты савинч? Ха, вон цинч, хмонт чеш. А дай сур кираки, а. Ха, бац кираки нинч капуни. Кираки, а рамик, а чих. Աշխատանքային ով չի դրա համար։ Հա, ինքը աշխատանքի բերումով է, չէ՞ օկաշ դարուր։ Հա, ի՞նչ անի, հասանի քանը բաժնի։ Չէ։ Թաղում։ Չէ։ Հա, ռեմոնտ անում։ Չէ։ Բայ չի անում ու խնումա։ Կրանավշիկա, կրանակշում։ Հա, վերամբարձ կրունկ։ Հա, վերամբարձ կրունկ։ Ինչ գրակ է աղջիկ ես, լսի։ Չէ, համարձակվեց, սրանց հետո ինձ ուղեց, եղավ, ես էլ եմ ավարտած, հետո ինչ-որ տեխնիկում եմ ավարտել։ Լավ կներեք։ Ներված ես։ Հա, բայց ինչ կապ ունի կրանը աշխատանքի հետ։ Բռնի։ Հարփելու հետ։ Այդ աղջի, ինքը բարձրությունից վախի։ Ամեն անգամ, որ գնում աշխատանքի, որ պիտի բարձրանա, սկզբից մի հատ գրին բարձրանա։ Հետո հասա վերը, անդեղ նա դրինք, որ կարողանա աշխատել։ Հետո իջնում է գետնի վրա, իմ արդ դրինք ու դենց անընդհատ։ Հա, բայց որիշ նման այդ կևեր ինչի՞ է դրինք անում։ Մի պարս պատճառով, ուրախանում եմ, որ բարեհաջող միջավ մայր հողի վրա, հասկացար։ Ու դենց աշխատանքի բերումով ստիպված ես մարդը դարը։ Ողջ։ Շոկոլադնի։ Երջանիկ սիրով համերաշխապում էի բող, հա, ռիվ չենք համար, բատով է ինձ միստանիս։ Ես ենք հավատացի։ Ահ, եչ է գիշերը չենք նի, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա։ Դու այն պերծի, դու մեր սորի հետ ես կրիվանի, ուզում ես հավատան, որ դու են կարության ժամանակ կարիվ չես արել է, էլի դու կրիվ եք անում, վայ։ Ճաշը դրի։ Չէ, միրքն էի լվանում, իս աղջկիկը պետք անգանգովարը ծաղուտը։ Աշտոյ, էլի սաղ բնակչությունը հավակում ես գավտնել ես, էլ ուրիշ տեղ ունեք հավակվելու։ Էլ ուրիշ մարդ չկա։ Մեր այդ ծաղիկը հելիք արդել նարի բնակչությունը։ Հա, բոլորին փնով ես։ Մի երով ես ուզեք գարակ չկարվեք, ուզում խոսա մեր ախոսում։ Տեխով թերություն ես։ Ես դու արդը չի վերցնում։ Լավ լսեք, հիմա ինձ հաց տալացող ըլնելու է թե չէ։ Ժոժո անութը հաշտում է արա, էլի ես ապտը անգգնան, նոր ես կեզ հաց կտամ, ասեցի է բաշ։ Լավ ասա ինչ ճաշը։ Լովի։ Լսեք, ես քանի օր պետք իրար վրա որ լովի ուտել, ես ինա դու հեկ անում։
Հա, բայց ինչի, ինչ վաճաշան որ կարմիր-կարմիր հատի-հատի, թռուց-թռուց լոբիա։ Հա, բաբոց, պիստոլն դեռ մեջը։ Ահա չեք հասկանում, այսօր պասաժիրի միջև երրորդ մասի ստանալ հավթաշել, 4-ը տեղ կանգնեցրել եմ ավտոբուսը։ Եհ, բութարձի մեզ այդ մարդը վրազում է։ Լավ, Ջուրջո ջան, այսօր էլ երուվ է։ Ընդհանրապես էլ վերջ։ Այսօր էլ վերջ։ Հիմա ասում եմ լոբին դու տա վեր քիա։ Խայտառակ է մնա։ Չեք հասկանում այդքան բան։ Էստի ճամպես, հա։ Ինչո՞ւ չի ճամ, լավսի։ Բաչի ու սախուսա։ Այնա դու լոբին դու տենում տանում ես։ Լոբին։ Հələ բերանը բաց։ Հələ բաց բերանը։ Չէ։ Վայ, պարքի, կուկլա ջան, ես եմ թխել, իմ ձերքով եմ թխել։ Բաց բերանը, քանի երեխեքը չեն եկել, որ եկան է, մի բան քեզ չի հասնի։ Բաց բերանը։ Չէ։ Այդղա, քաղցը թխված կա էլի։ Ինչ կլի որ ուտես։ Ինչի՞ չէ։ Ինչ հա եղել որ չէ։ 99 տարի պահել մեծացրել եմ այդտեղ, վայ։ Ինչա մեռնել ես ուզում։ Հիա, քո բերանն ա որ մեռնես էլի։ Չէ, 100-ը պետք է լրանա։ Բաց բերանը, ուշլա ջան։ Չէ։ Գերող, ինչի՞ չէ, հա չէ, ինչ ա եղել որ չէ։ Այս թխվածքը լսնեմ ճայի մեջ, փապկանա խառնեմ, մտենց խմես, հա, պարկև։ Լսնեմ ճայի մեջ թխվածքը։ Չեմ ուզում։ Բա ի՞նչ ես ուզում, ինչ ա եղել, ուզում ես մեռնես, հա։ Յա չէ, պարկև ջան, եթե դու մեռար, պարկև տղա, ես դու չես պատկերացնում, ինձ երկիցս չես ազատվի, կխեղդեմ, երեխեքիս արև կխեղդեմ։ Լսում ես։ Հələ բերան բաց, կուկլա ջան, չեմ ուզում։
Հա ինչ ես ուզում այդղա, ինչ ես ինա դարի, ծավըտ տանեմ ինչ այղ է, հա, հել ասատեսնեմ ինչ այղ է, վայ, հոգնել ես կյանքից։ Հա։ Լսի, մեկը, պարքև, դու պտի 100 տարի ապրես, մինչև 100-ը չլարանա, մի տարի ա մնացել էլի, հետո ինչ ուզում ես արա, վայ, բաց բերանը, ծավըտ տանեմ։ Չեմ ուզում։ Մի կարող ցավս ես ուզում, բայց ինչ ես ուզում, կոնե դա չայ խմի, երկուրա բան չի գնացել ստամոքսդ։ Վայ, ուզում ես տելևիզորը միացնեմ։ Հա։ Զհար։ Լսի, դես ինչ եմ ասում, է չայ խմի, ես գնում եմ Պերջիկենց տուն, խելո գաբրի մինչև գամ, իմացար։ Դա, դրագայ։ Մի հատ կես, փորիցը չի պախնի։ Он говорил мне, я ракаюсь звездою, темная ночь ты озарил, ты мне надежду сердца. Если уж мои газы плитен дуфана. Макура, хергана, кофе эндену. Да, и чё она? Ми варки амнасти. Че скарувану? Ничи. Լսի սրպուկ, մի բան ասեմ քեզ, չես նեղանա, մետքո մերը շատ վատ կնիկա։ Որովհետև մի բերան չասեց, որ իրան ծաղջիկը հիվանդա, աննորմալա ու մանյակա, ծածկազա փոծարեց, պսագեց, պրծավ, ինքը պրծավ, մեկ ընգանք։ Լավ, գոնե կտապ կոֆեն ես դնեմ։ Սրպուկ անկյունք կարունասնեմ, գնա Պերջիկին կանչի, ասա թող գա ծաղի տեսա գալու է։ Պերջիկը չի կարա գա։ Ինչի։ Ջուր ա խմում։ Ինչու։ Ծիծաղին օպան բռնել էր, վատացել էր, ես էլ ջուր տվեցի, բայց ոչինչ, դզվեց արդեն, վեդրով ջուրը կողքը դրած ա։ Ինչ վեդրով, աղջի ու չես կշվել։ Վաննայի։ Վան։ Պերջի։ Պերջի։ Թումնայի ոչ։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ես ինձ դուրս արի մի հատ։ Խոսում եմ։
Մուզիկա պետք է, ոնց։ Ան շուշտ։ Ոայ մամա ջան, ինչ ամոթա։ Աչինը չես քրքրվում, վայ։ Ադ բայ, վերջ։ Տո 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 տո